Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 5-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդենտի նշանով։ Օրվա ընթացքում նաև խնդիրները շարունակվում են մաշկի հետ կապված։ Խոյեր. Այսօր խոյերը ստիպված կլինեն լուծել հրատապ խնդիրներ։ Եթե նախկինում այս հարցերը ձեզ դժվարություններ էին պատճառում, ապա այսօր ամեն ինչ հեշտությամբ կլուծվի։ Ձեր կենսունակությունը պահպանելու համար ձեզ երես տվեք կամ գնումներ կատարեք, որը վաղուց էիք ցանկանում։ Ուշադիր եղեք ձեր առողջության նկատմամբ, կարող եք մրսել։ Տղամարդկանց համար այսօր հնարավորություն կունենայք երկար սպասված ճանապարհորդության գնալ։ Դուք շրջապատված կլինեք անսովոր ու հետաքրքիր մարդկանցով, որոնց հետ կարող եք կապ հաստատել և ձեր միջավայրը կսկսի փոխվել։ Եթե դուք խելամտորեն օգտագործեք ձեր ուժեղ կողմերը և չկենտրոնանաք այն բանի վրա, ինչում այնքան էլ լավ չեք, կարող եք արագ հաջողության հասնել ձեր աշխատանքում։ Կանանց համար այսօրվա իրադարձությունների կենտրոնում կհայտնվեք հենց առավոտից։ Շատ գործեր կունենաք, որոնք անհապաղ լուծում կպահանջեն։ Այսօր կթվա, որ բոլորը, ում ճանաչում եք, ձեր կարիքն ունեն, և առանց ձեզ ոչ մի հարց չի կարող լուծվել։ Աշխատանքային օրվա ընթացքում անսպասելի ծանոթության կհանդիպեք, որը հետագայում կարող է շահույթ բերել։ Անձնական կյանք. Մի վստահեք անծանոթ մարդկանց, նույնիսկ եթե առաջին հայացքից թվում են վստահելի, կարող եք խափնվել։ Ուշադրություն դարձրեք այն մարդկանց, ում լավ եք ճանաչում, նրանց թվում կան ձեր վաղեմի երկրպագուները։ Միգուցե դուք պարզապես չեք ցանկանում նկատել այն ուշադրության նշանները, որոնք նրանց ցույց են տալիս ձեզ։ Ամուսնական զույգերը երեկոն նվիրեք միմյանց։ Ֆինանսներ. Խոյերն այսօր պետք է հետաձգեն ֆինանսական հարցերի լուծումը։ Հիշեք, որ մեր մտքերը նյութական են և այն, ինչի մասին մտածում ենք, իրականանում է։ Հետևաբար, կենտրոնացեք այն փաստի վրա, որ ձեր նյութական բարեկեցությունը ամեն օր աճում է։ Աշխատանքի ժամանակ պետք է ուշադրություն դարձնել ընթացիկ նախագծերի իրականացմանը։ Ձեր հաջողակ ժամը 15:30-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը՝ գինու կարմիրը։ Ձեր մաշկն այսօր կարող է յուղոտ թվալ ձեզ, ավելի շատ, քան իրականում կար։ Ցուլեր, հիանալի օր է ինքնազարգացմանը նվիրելու համար։ Լավ է գնալ մարզվելու և հոգ տանել ձեր առողջության մասին։ Հավասարակշռված դիետա ընտրեք, դա կօգնի ձեզ ավելի լավ տեսք ունենալ և բարելավել ձեր կազմվածքը։ Բարենպաստ օր է անշարժ գույքի հետ կապված գործարքներ կատարելու համար, որոնց մասին վաղուց էիք երազել։ Կեսօրից հետո դուք կարող եք պլանավորել հանդիպել ընկերների հետ, դա կօգնի ձեզ վերականգնվել։ Տղամարդկանց համար օրը հարմար է վերլուծական աշխատանքի համար, կկարողանաք լուծել բոլոր աննշան, բայց միևնույն ժամանակ կարևոր խնդիրները, որոնք երկար ժամանակ հետաձգում էիք։ Եղեք քննադատ ձեր աշխատանքի մեջ։ Ճիշտ մոտեցման դեպքում գովասանքն ու դրամական բոնուսը սպասվում են ձեզ։ Կանանց համար թույլ մի տվեք, որ աշխատանքը խանգարի ձեր անձնական կյանքին։ Սովորեք կառուցել ձեր սահմանները։ Եթե ինչ-որ բան անելու ժամանակ չեք ունեցել, չպետք է առաջադրանքը տուն տանեք, քանի որ տանը ձեզ բոլորովին այլ գործեր են սպասվում։ Սրա հիման վրա կարող են լուրջ կոնֆլիկտներ ունենալ ընտանիքի հետ։ Ձեր հարազատները ցանկանում են ձեր ուշադրությունը։ Անձնական կյանք. Այսօր կարող են հաջորդել տարբեր տեսակի միջոցառումների հրավերներ։ Ցույլը չպետք է անմիջապես հրաժարվի, միգուցե հենց այստեղ կհանդիպեք ձեր հոգու ընկերոջը, իսկ եթե ոչ, ապա հիանալի ժամանակ կանցկացնեք։ Ուշադրության կենտրոնում կլինեք և դա ձեզ երկար ժամանակ դրական էներգիա կլիցքավորի։ Ցանկացած շփում օգտակար կլինի ձեզ համար։ Ֆինանսներ. Եթե այսօր հետևեք ճակատագրի բոլոր նշաններին և ճիշտ որոշում կայացնեք, կկարողանաք հարմարավետ ծերություն ապահովել։ Այսօր իրականացված գործարքները չափազանց հաջող կլինեն։ Արժե մտածել սեփական բիզնես բացելու կամ ստեղծագործական հմտություններ զարգացնելու մասին, որոնցով կարող եք լրացուցիչ եկամուտ ստանալ։ Դուք պետք է հստակ հասկանաք, որ նյութական հարստությունը ինքննպատակ չէ, այլ միայն միջոց, որով դուք դառնում եք երջանիկ և ներդաշնակ։ Ձեր մաշկը շատ խոնավացրեք այսօր և շատ ջուր խմեք։ Ձեր կարևոր ժամերը առավոտյան ժամը 11-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը կանաչը։ Եկվորյակներ, այսօր բարդ օր է, ոչ բոլոր իրադարձությունները կարող են դրական լինել։ Եկվորյակների առողջական վիճակը կարող է վատթարանալ օրվա ընթացքում։ Ինքնաբուխ արարք կատարելու և աշխատանքային հարցերում սխալվելու վտանգը մեծ է։ Այսօր ոչ բոլոր պլանավորված գործերն են իրականանալու։
տղամարդկանց համար։ Այսօր ձեր բոլոր գործողությունները կլինեն հետևողական եւ կառուցողական, եւ դա ձեզ օգուտ կբերի։ Դուք հեշտությամբ կարող եք լուծել բոլոր աշխատանքային խնդիրները։ Ցանկացած դրամական գործարք կամ ներդրում հաջող կլինի։ Գործողության մեջ փորձարկված բոլոր սխեմաներն այսօր արդիական կլինեն։ Նոր բան հորինելու կարիք չկա։ Երեկոյան ընկերներին հանդիպելու հիանալի ժամանակ է։ Կանանց համար ավելի լավ է այսօրը չփչացնել հարաբերությունները ղեկավարության հետ, եւ ձեր չափից ավելի համառությունն ու սկզբունքներին հավատարիմ մնալը կարող է հանգեցնել հենց դրան։ Եթե ցանկանում եք ձեր կարծիքն արտահայտել ինչ-որ հարցի շուրջ, ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ ժամանակի։ Երեկոյան դուք պետք է ուշադրություն դարձնեք ձեր ընտանիքի վրա, հանգստացեք, դիտեք ֆիլմ եւ զրուցեք ձեր ընտանիքի հետ։ Անձնական կյանք Սիրային գործերում երկորյակները հաջողակ կլինեն։ Մոլորակներն այնպես են շարված, որ առաջին պլան է մղվում անձնական կյանքը։ Եթե դուք չունեք զուգընկեր, ապա մեծ է հավանականությունը, որ հանդիպեք նրան, այն էլ ամենաանսպասելի պահին։ Եթե հոգնած եք զգում, պետք է ընդմիջեք առօրյա հարցերից ու հոգ տանեք ձեր մասին, ապա անձնական կյանքում ամեն ինչ կստացվի։ Ֆինանսներ. Եթե դուք չեք կարող ինքնուրույն գլուխ հանել առաջադրանքից, ապա խնդրեք ձեր գործընկերներից օգնություն եւ աջակցություն։ Հնարավորություն կունենաք մեծացնել բիզնեսը, գտնել նոր կապեր ու ծանոթություններ, քննարկել համագործակցության հեռանկարները։ Դուք այսօր կարևոր ժամ եւ գույն ունեք։ Խեզգետիններ, շատ էներգիա կունենաք եւ կզգաք, որ պատրաստ եք սարեր տեղափոխել։ Խեզգետիններին միայն վճռականություն եւ տոկունություն կպահանջվի։ Դուք պետք է որոշեք գործունեության ուղղությունը եւ բոլոր ջանքերն ուղեք այնտեղ։ Եթե պետք է մասնակցել գործնական հանդիպումների կամ բանակցությունների, ապա այսօր ամեն ինչ պետք է բարձր մակարդակով անցկացվի։ Անձնական հարաբերություններում առայժմ ամեն ինչ հանգիստ է։ Տղամարդկանց համար օրը պետք է նվիրեք ընտանիքին ու մտերիմներին։ Նրանք միշտ կաջակցեն ձեզ ու կլսեն, կսիրեն ձեզ ցանկացած պարագայում։ Շատ գործերի հետ դուք հաճախ մոռանում եք ժամանակ անցկացնել նրանց հետ, եւ նրանք իսկապես կարոտում են ձեզ։ Դուք պետք է երախտապարտ լինեք ձեր ունեցածի համար։ Կարող եք դադար վերցնել աշխատանքից։ Դա ոչ մի կերպ չի ազդի ձեր ֆինանսական բարեկեցության վրա։ Կանանց համար այսօր կհրավիրեն ձեզ չնախատեսված հանդիպման կամ հանդիպման, որը կկազմակերպի ղեկավարությունը։ Ոչ մի դեպքում չհրաժարվեք դրան մասնակցելուց։ Դուք հնարավորություն կունենաք աշխատանքի անցնել նոր նախագծում, որը հետագայում կհանգեցնի բարձրացման եւ եկամուտների ավելացման։ Հնարավոր է հանդիպել մի մարդու, ով կարևոր դեր կունենա ձեր կյանքում։ Անձնական կյանք։ Այսօր խեցգետիների համար կատարյալ օր է վիրտուալ ժամադրության համար։ Եթե դուք սովորաբար չեք հանդիպում մարդկանց առցանց, ապա այսօր լավ ժամանակ է խախտելու այդ կանոնը։ Մեծ է հավանականությունը, որ համացանցում նամակագրությունը կհանգեցնի լուրջ հարաբերությունների, իսկ հետո ընտանեկան միության։ Եթե դուք արդեն ունեք զուգընկեր, ապա մի փոքր ռոմանտիկա մտցրեք հարաբերությունների մեջ։ Ֆինանսներ. Այսօր պետք է ինքնուրույն վերահսկեք բոլոր ֆինանսական գործարքները։ Թույլ մի տվեք որևէ մեկին ծախսել ձեր գումարը։ Դուք պետք է չափազանց խնայող լինեք։ Այսօր անբարենպաստ օր է խոշոր գնումներ կատարելու եւ գործարքներ կնքելու համար։ Ավելի լավ է դրանք տեղափոխել այլ ժամանակ։ Պետք է աշխատավայրում խուսափեք կոնֆլիկտներից եւ լավ կատարեք ձեր աշխատանքը։ Ձեր կարևոր ժամը 18:15-ից մինչեւ 19:30 րոպեն է։ Իսկ գույնը՝ մանուշակագույնը։ Առյուծներ. Օրը կապված կլինի կրեատիվության հետ, նույնիսկ եթե դուք հեռու եք դրանից։ Կլինի դա շարունակական, որից չպետք է հրաժարվեք, այն կարող է արմատապես փոխել ձեր կյանքը։ Աշխատանքի ժամանակ փորձեք ցույց տալ ձեր լավագույն որակները։ Եսօրից հետո ուշադրություն դարձրեք առողջությանը։ Տղամարդկանց համար այսօր հիանալի մարզավիճակում կլինեք։ Առավոտյան պետք է սպորտով զբաղվեք եւ դրական տրամադրություն ձեռք բերեք։ Փորձեք խուսափել մարդկանց նկատմամբ հաստատակամությունից եւ կոշտությունից։ Նրանք կարող են հանգեցնել անցանկալի հետևանքների։ Ավելի լավ է չպլանավորել այսօրը։ Դա անիմաստ է։ Ձեր առաջադրանքները շատ արագ կփոխվեն։ Կանանց համար հեռու մնացեք բացասական մտքերից ու բացասական էմոցիաներից։ Միայն նրանք կարող են կանխել ձեր ծրագրերի իրականացումը։ Պետք է հանգստություն եւ բարություն դրսեւորել այլ մարդկանց նկատմամբ։ Ուշադրություն մի դարձրեք ձեր մեջքի հետևում տիրող բամբասանքներին։ Երեկոյան մի փոքր հանգստացեք։
Անձնական կյանք։ Մոտ ապագայում պետք է հոգ տանեք ձեր տան ու ընտանիքի մասին։ Ժամանակ եւ ռեսուրսներ տրամադրեք ձեր տանը հարմարավետություն ստեղծելու համար։ Այս գործողությունները կբարելավեն միկրոկլիման ընտանիքում եւ կենցաղային փոքր վեճերը կվերանան։ Աշխատանքից տուն մի բերեք ձեր դժգոհությունը կամ գրգռվածությունը։ Օրենք դարձրեք ձեզ համար, դրան մոտ թողեք այն ամենը, ինչ ձեր ընտանիքին չի վերաբերվում։ Ֆինանսներ. Արդյունավետ օրը լուրջ որոշումներ կայացնելու համար, որոնք կարող են արմատապես ազդել ձեր մասնագիտական գործունեության վրա։ Առյուսներն արդեն ձանձրանում են փաստաթղթերի հետ աշխատելուց եւ ցանկանում են կյանքի կոչել նոր, ավելի դինամիկ բան։ Սա լավ ժամանակ է ղեկավարության հետ այս թեմայի շուրջ զրուցելու եւ բոլորին հարմար լուծում գտնելու համար։ Պետք չէ հեշտ գումարի հետևից ընկնել։ Ձեր կարևոր ժամը 17-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը՝ վարդագույնը։ Կույսեր. Այսօր ձեր օրն է։ Հույսերը լի են կենսունակությամբ եւ ուժով։ Կճառակեք ինքնավստահությամբ եւ լավատեսությամբ։ Ձեր ինտուիցիան ավելի է սրվել, իսկ գիշերը կարող եք մարգարյական երազներ տեսնել։ Ամենաանսպասելի վայրերում դուք կհանդիպեք ծանոթ մարդկանց, սակայն նրանց հետ չպետք է շատ երկար շփվեք, ավելի լավ է ավելի շատ ժամանակ տրամադրեք ձեր զուգընկերոջը։ Սա կարող է հանգեցնել փոքրիկ դրական փոփոխությունների ձեր միությունում եւ բարելավել փոխհմբռնումը։ Տղամարդկանց համար լավ օր է ամեն նորի համար։ Ազատորեն ձեռք բերեք նոր ծանոթություններ, ուսումնասիրեք գրքեր, սկսեք նոր նախագծեր։ Հաջողություն կբերեն ինչպես աշխատանքային, այնպես էլ անձնական ճանապարհորդությունները։ Շփվեք նոր մարդկանց հետ, համարները փոխանակեք։ Միգուցե նրանք ապագայում ձեզ օգտակար լինեն։ Երեկոյան ուշադրություն դարձրեք ձեր զուգընկերոջը եւ երեխաներին, եթե ունեք։ Կանանց համար այսօր այնքան էլ լավ տրամադրություն չեք ունենա, սակայն աշխատեք չհուսահատվել։ Ձեր մտերիմները կտրուկ կարձագանքեն այս վիճակին, իսկ արդյունքում հնարավոր են կոնֆլիկտներ ու վեճեր։ Գնեք ինքներդ ձեզ վիտամիններ, մրգեր, հանգստացեք եւ փորձեք վերականգնվել։ Կարող եք գիրք կարդալ կամ մեդիտացիա անել։ Անձնական կյանք։ Ձեր կյանքում նոր սեր է հայտնվում։ Ոմանց թեթև սիրախաղ ու սիրավեպ է սպասվում, իսկ ոմանց իրենց կյանքի սիրուն կհանդիպեն։ Ժամանակ տրամադրեք ավելի մոտիկից ծանոթանալ նոր մարդու հետ եւ մի կորցրեք ձեր գլուխը ամպերի մեջ սավառնելով։ Լսեք մտերիմ ընկերոջ կամ ընկերուհու խորհուրդները։ Նրանք կօգնեն ձեզ հասկանալ ձեր զգացմունքներն ու ճիշտ որոշում կայացնել։ Ֆինանսներ. Աշխատավայրում մեծ հավանականությամբ ձեզ կսպասեն հրատապ գործեր, որոնք նրանք պետք է շատ արագ լուծեք։ Ձեր եկամուտն այժմ միջին մակարդակի վրա է։ Դուք պետք է շատ աշխատեք, որպեսզի այն սկսի աճել։ Խանութ գնալիս պետք է ուշադրություն դարձնել գովազդային առաջարկներին եւ շատ չծախսել չպլանավորված գնումների վրա։ Ձեր կարևոր ժամը 18:30-ից մինչև 19:30-ն է, իսկ գույնը կարմիր է։ Հնարավոր է, որ շատ վառ երազ եք տեսել, որը կարող է ձեզ անհանգստացնել։ Անհանգստանալու պատճառ չունեք։ Կշերտներ. Կշերտների համար օրը հարմար չէ նոր գործունեության ու նախագծերի համար։ Այսօր արժե ավարտել այն ամենը, ինչ սկսել եք, այնուհետև սկսել նոր լանաձավալ նախագիծ եւ ամբողջությամբ ընկղմվել դրա մեջ։ Օրը բարենպաստ է քննարկումների ու բանակցությունների համար։ Օրվա երկրորդ կեսը տրամադրեք զբոսանքի կամ քաղաքից դուրս ճամփորդության։ Հրավիրեք ձեր ընկերներին ձեզ հետ, նրանք ուրախ կլինեն միանալ ձեզ։ Տղամարդկանց համար կշերտները սկսում են կորցնել հետաքրքրությունը կյանքի նկատմամբ։ Այն ամենը, ինչ նախկինում ձեզ հաճույք էր պատճառում, այժմ անհետաքրքիր է։ Հանգստացեք, ձեր ուշադրությունը դարձրեք այն, ինչը ձեզ հաճույք է պատճառում եւ էներգիա է հաղորդում։ Դուք շտապ պետք է վերականգնվեք, հակառակ դեպքում ձեր վարքագիծը կարող է հիասթափեցնել ձեր սիրելիներին։ Կանանց համար կշերտներին այսօր դժվար ժամանակներ են սպասվում, այնպես որ անմիջապես մարտական տրամադրություն ձեռք բերեք։ Դուք պետք է գործադրեք բոլոր ջանքերն ու քրտնաջան աշխատանքը ընթացիկ խնդիրները լուծելու համար։ Եվ ձեր ջանքերը հետագայում կպարգևատրվեն։ Այսօրվա համար մեծ գնումներ կամ հանդիպումներ մի պլանավորեք։ Այս ժամանակը արժե ծախսել ձեր զարգացման վրա։ Անձնական կյանք։ Կշերտների կյանքում կհայտնվի մարդ, ում հետ հարաբերությունները կայծակնային արագությամբ կզարգանան, բայց ամենայն հավանականությամբ այն արագ էլ կավարտվի։ Առայժմ երկուսը դել վայելում եք փոխադարձ սերը, բայց վաղը կարող է թյուրիմացության ու դժգոհության պատ առաջանալ ձեր միջև։ Մի առաջնորդվեք ձեր էմոցիաներով, աշխատեք սթափ նայել իրերին։ Եթե տեսնում եք, որ հարաբերությունները գերազանցել են իրենց օգտակարությունը, արժե վերջ տալ։
Ֆինանսներ. Աշխատավայրում կշարժները խնդիրներ ու թուլումացություններ կունենան ղեկավարության հետ։ Դուք նույնիսկ մտքեր կունենաք ձեր գործունեությունը փոխելու մասին։ Ստիպված կլինեք ինչ-որ նոր բան սովորել, գուցե նույնիսկ արմատապես փոխել ձեր գործունեության ոլորտը։ Բայց ինչպես ասում են, ինչ էլ արվի, ամեն ինչ դեպի լավն է։ Ձեր առաջ նոր հորիզոններ կբացվեն, գուցե միանգամից դա չգնահատեք։ Դուք էլ գուշերի նման հնարավոր է վատ երազ եք տեսել։ Կամ այս գիշեր եք տեսել, կամ պետք է տեսնեք։ Մոռացեք ձեր մասին։ Ձեր կարևոր ժամը 11-ից մինչև 12-ն է։ Կարևոր գույն չունեք այսօր։ Կարիճներ։ Այսօր կարիճները չպետք է ռիսկի դիմեն, իսկ հաճելի անակնկալները չեն ուշանա։ Հնարավոր է, որ ձեզ հրավիրեն հետաքրքիր միջոցառման, որը կբերի շատ օգտակար գաղափարներ և շփումներ։ Մեծ է հավանականությունը, որ ձեզ ժամադրության հրավեր կանեն։ Կհրավիրի մեկը, ում վաղուց եք ճանաչում։ Տղամարդկանց համար։ Կարիճներն այսօր կկարողանան ազդել այլ մարդկանց վրա։ Օգտագործեք պահը և հասեք ձեր նպատակներին։ Այսօր բարենպաստ ժամանակ է վերապատրաստման կամ խորացված մարզումներ անցնելու համար։ Ձեզ կարող են առաջարկել խոսել մեծ լսարանի առջև։ Մի մերժեք, հաջողության կհասնեք։ Առավելագույնս օգտագործեք այսօրվա հնարավորությունները։ Կանանց համար։ Կարիճների օրը հագեցած կլինի հաճելի գործերով ու եռուզեռով։ Շատ էներգիա կծախսեք, բայց արդյունքից դժգոհ կլինեք։ Պետք է հաշտվեք դրա հետ, չպետք է ավելի մեծ հաջողություններ սպասեք այսօր։ Կեսօրից հետո սպորտով զբաղվեք կամ զբոսնեք մաքուր օդում։ Անձնական կյանք։ Հարմար օր է կարիճների համար անձնական կյանքում փոփոխություններ մտցնելու համար։ Հենց այսօր դուք հաջողությամբ կսկսեք կամ կավարտեք հարաբերություններն այն մարդու հետ, ով, ինչպես կարծում եք, արժանի է ձեր կողմից էներգիայի նման ծախսերի։ Գլխավորը նրանից հետո չհիասթափվեք։ Ֆինանսներ։ Աշխատանքային դժվար օր է սպասվում։ Ձկան պես կպայքարեք սառույցի դեմ, բայց ձեր գրեթե բոլոր գործողությունները ցանկալի արդյունքի չեն բերի։ Թվում է, թե ձեր շուրջն ամեն ինչ ձեր դեմ է, բայց պետք է մի փոքր հանգստանալ ու արտաշնչել։ Գործերը կսկսվեն կեսօրին։ Ձեզ կարող են առաջարկել լրացուցիչ եկամուտ, դուք պետք է համաձայնվեք դրան։ Պետք է խուսափել շատ ծախսերից։ Գնեք միայն այն, ինչ ձեզ հարկավոր է։ Օրվա հաջողակ ժամը 16-ից մինչև 17:00-ը։ Իսկ գույնը վարդագույնը։ Աղեղնավորներ, այսօր դուք ոգեշնչված կլինեք, իսկ սիրելին կդառնա ձեր մուսան։ Բացի թողեք այս վիճակը, աղեղնավորն ունի բոլոր հատկանիշները հաջող ինքնաիրացման համար։ Պատկերացրեք, թե ինչ կզգաք, երբ ձեր բոլոր ցանկություններն իրականանան։ Ապրեք հագեցված և վայելեք ամեն օրը։ Այս վիճակը ձեզ ավելի կմոտեցնի ձեր բոլոր նպատակների իրականացմանը։ Դուք ապրում եք հնարավորությունների աշխարհում, պարզապես պետք է մի փոքր ջանք գործադրել։ Տղամարդկանց համար այսօր դժվար կլինի խուսափել կոնֆլիկտային իրավիճակներից, հատկապես ընտանիքում։ Զգուշորեն ընտրեք ձեր խոսքերը, հակառակ դեպքում գրեթե ոչ մի տեղից կարող է վեճ ծագել։ Եթե ձեր ընտանիքում դեռահասներ կան, նրանք ձեր խորհուրդը կհամարեն հարցակում իրենց անկախության վրա։ Օրվա արտահայտությունը դա հանգիստ, միայն հանգիստ։ Կանանց համար պետք է հնարավորինս զգուշ լինել, թղթեր չստորագրեք, գործարքներ չկնքեք։ Սիրելիների հետ հարաբերություններում եղեք ուշադիր և հոգատար։ Անձնական կյանք, բարենպաստ օր է շփման համար, որը կարող է շատ նոր ծանոթություններ բերել աղեղնավորներին։ Ճամփորդությունների ու նոր բաներ սովորելու տենչ կունենաք։ Մի զսպեք ձեր ցանկությունները։ Վերջնական արդյունքը կարող է լինել նոր սեր ու հարաբերություններ, որոնք կվերածվեն ընտանեկան միության։ Ամուսնացած զույգերն այժմ իրենց հարաբերություններում հանգստության և ներդաշնակության շրջան են ապրում։ Ֆինանսներ. Նվազագույն ջանքերով կկարողանաք առավելագույն արդյունքի հասնել։ Դուք պետք է սկսեք ինքնահաստատվել աշխատավայրում, այլ ոչ թե պարզապես հանգիստ անել ձեր աշխատանքը։ Ձեզ մոտ ամեն ինչ ստացվում է և ձեր գործունեության արդյունքները պարզապես գերազանց են։ Այսօր սկսված բոլոր գործերը հաջող կլինեն։ Նրանք շահույթ կբերեն և կբարելավեն ձեր ֆինանսական վիճակը։ Ձեր կարևոր ժամը առավոտյան 9-ից մինչև 10-ն է, իսկ գույնը վարդագույնը։ Այդ եղջյուրներ, ընտանիքն ու ընկերներն այսօր ձեր աջակցության կարիքն ունեն։ Փորձեք լսել բոլորին և օգնել, որքան կարող եք։ Դուք չպետք է անտեսեք խնդրանքները, քանի որ կարող եք կորցնել նրանց վստահությունները։
Այդ ճղճուները պետք է սկսեն ավելի ուրախալի լինել ինչպես իրենց կյանքի, այնպես էլ դրանում տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ։ Հիշեք, որ դուք ինքներդ եք ձեր ճակատագրի ստեղծողը։ Երեկոյան կարող եք գիրք կարդալ կամ ֆիլմ դիտել։ Տղամարդկանց համար այսօր կարող եք բազմաթիվ խոչընդոտների հանդիպել, ինչպես աշխատանքային, այնպես էլ անձնական կյանքում, բայց եթե ցուցաբերեք ճկունություն ու հնարամտություն, ամեն ինչ հեշտությամբ կհաղթահարեք։ Զսպեք ձեր զայրույթն ու ագրեսիան, հակառակ դեպքում իրավիճակը կարող է միայն վատթարանալ։ Ձեր պահվածքը կարող է օտ արել մարդկանց, ովքեր ցանկանում են ձեզ օգնել։ Կանանց համար օրը նվիրեք նոր բան սովորելուն, կարճ ճանապարհորդության հնարավորություն նաև կունենաք։ Անծանոթների հետ շփվելիս գոն եղեք, նրանց մտադրությունները կարող են անհասկանալի լինել։ Եղեք զգուշ և ուշադիր ճանապարհին։ Երեկոն անցկացրեք ընտանիքի հետ, լավ խաղեր խաղացել և նաև սրտանց զրուցեք։ Անձնական կյանք։ Ձեր զույգում զգացմունքները աստիճանաբար կսառչեն ծանրաբեռնվածության և այս հիմքի վրա կոնֆլիկտների պատճառով։ Այս ճղճուրներին չի հաջողվի հարթել այսօր ծագած տարաձայնությունները, քանի որ յուրաքանչյուրն ունի իր ճշմարտությունը եւ ոչ ոք պատրաստ չէ զիջումների։ Եթե ձեզ դեռ հաջողվի խաղաղություն հաստատել եւ ընդհանուր լեզու գտնել, ապա կհաղթահարեք այս ճգնաժամը եւ շուտով ձեր հարաբերությունները կբարելավեն։ Ֆինանսներ, հնարավոր է գումարներ ստանաք։ Մտածեք անշարժ գույքի կամ արժեթղթերում ներդրումներ կատարելու մասին։ Փորձեք ինքները ձեզ որպես բիզնեսի սեփականատեր կամ ստեղծագործության մեջ, ով ստեղծում է յուրահատուկ իրեր։ Ձեր բոլոր մտքերն ու գաղափարները կհանգեցնեն ձեր ֆինանսական վիճակի բարելավմանը։ Կազմեք գործողությունների ծրագիր և գնացեք դեպի դա։ Այսօր կարևոր ժամ և գույն չունեք։ Հնարավոր է անքնություն լինի ձեզ մոտ։ Փորձեք քնելուց առաջ հեռուստացույց և գիրք չկարդալ։ Ջրհոսներ, այսօր ջրհոսը պետք է զբաղվի բարեգործությամբ։ Դուք չպետք է դրան գլոբալ վերաբերվեք։ Կարող եք պարզապես կիրակրել թափառող կատվին կամ հնարավոր գումար փոխանցել հիվանդ երեխայի բուժման համար։ Բոլոր բարի գործերը ազդում են ձեր ապագայի հաջողության վրա։ Արձագանքեք բոլորին և բարի եղեք մարդկանց հանդեպ։ Փորձեք օգնել ձեզ հետ շփվողներին։ Աշխատանքի մեջ նախաձեռնություն վերցրեք ձեր ձեռքը։ Սիրային հարաբերություններում զարմացրեք ձեր զուգընկերոջը։ Տղամարդկանց համար ուշադրություն դարձեք ինքներդ ձեզ ու ձեր առողջությանը։ Այսօր աշխատանքը կարող է մի փոքր սպասել։ Պայմանավորվեք բժշկի հետ, խուսափեք վնասվածքներից և քրոնիկ հիվանդությունների սրացումներից։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք տանը, վերականգնվեք, հանգստացեք, նաև լուռ մնացեք։ Երեկոյան արժե մաքուր օդ շնչել և զբոսնել։ Կանանց համար աշխատանքի մեջ դուք ամբողջ օրը զբաղված կլինեք փաստաթղթերը կարգի բերելով։ Սխալներից խուսափելու համար ջրհոսներին անհրաժեշտ կլինի կենտրոնացում և ուշադրություն։ Կարող եք մի փոքր օգնություն խնդրել ձեր գործընկերներից, նրանք հաճույքով կաջակցեն ձեզ։ Չպետք է հետաձգեք գործերը, այլ լուծեք դրանք ավելի արագ։ Երեկոյան զրուցեք ձեր երեխաների և սիրելիների հետ։ Անձնական կյանք։ Փոխմբռնումը և փոխզիջումների որոնումը ջրհոսների համար հաջող և երկարատև հարաբերությունների գրավականն են։ Սովորեք ոչ միայն լսել, այլև լսել միմյանց և հոգ տանել ձեր զուգընկերոջ զգացմունքների և կարիքների մասին։ Եթե ամուրի եք, մոտ ապագայում դեռ չեք հանդիպի ձեր զուգընկերոջը։ Համբերատար եղեք։ Ֆինանսներ, բարենպաստ օրը ջրհոսների համար պետական ծառայությունների, ղեկավարության և պաշտոնյաների հետ շփվելու համար։ Եթե դիմեք նրանց ինչ որ անձնական հարցի լուծման համար, ապա այն կլուծվի ձեր օգտին։ Հնարավոր է բարձրանալ կարիերայի սանդուղքով, ինչպես նաև բարելավել ֆինանսական բարեկեցությունը։ Պետք չէ այսօրը գումար խնդրել, նաև գումար տալ։ Կարևոր հանդիպումները նշանակեք առավոտյան ժամը 9:30-ից մինչև 11-ը, իսկ ձեր հաջողակ գույնը նարնջագույնն է։ Ձկներ, ձկների համար բարենպաստ օր է մաքուր օդում գտնվելու համար։ Եթե դուք ունեք տնակ, ժամանակն է գնալ այնտեղ, եթե ոչ, ապա կարող եք պարզապես զբոսնել։ Այսօր ձեզ ուրախացնեն անսպասելի նորությունները կամ գործնական առաջարկները, որոնք ապագայում կարող են լավ շահույթ բերել։ Այսօր ձեր բախտը կբերի, օգտվեք դրանից։ Տղամարդկանց համար այսօր կհասկանաք, որ դուք պետք է ապրեք ինքներդ ձեզ համար, այլ ոչ թե ուրիշներին առաջին տեղում դնեք, և պետք է ժամանակ և գումար ներդնեք ձեր ընտանիքում։ Ձեզ հուզող շատ հարցերի պատասխաններ կարող եք ստանալ։ Սկսեք հետևել ձեր սննդակարգին և ապրելակերպին։ Կանանց համար
Սկսել եք ակտիվորեն նոր հնարավորություններ ներգրավել ձեր կյանք։ Ձեր մտածողությունը փոխվել է, եւ դուք զգում եք, որ շուտով ամբողջ աշխարհը բաց կլինի ձեր առջեւ։ Ճակատագիրը ձեր կողքին է։ Կարող եք ապահով կերպով նոր նախագծեր ձեռնարկել կամ աշխատանքում առաջխաղացում խնդրել։ Եվ իհարկե մի մոռացեք ձեր անձնական կյանքի եւ առողջության մասին։ Հանգստացեք, լցրեք ձեզ ուժով եւ էներգիայով եւ շարժվեք դեպի ձեր նպատակները։ Անձնական կյանք։ Ձեր հարաբերությունները ձեր զուգընկերոջ հետ հասել են էմոցիոնալ փակուղու, եւ դուք շտապ պետք է ինչ-որ բան փոխեք։ Ձկները պետք է շտապ հավաքեն իրենց եւ սկսեն աշխատել իրենց վրա, վերականգնելով էներգիայի մակարդակը։ Հետևեք առօրյային, սպորտով զբաղվեք, ավելի շատ ժամանակ անցկացրեք զուգընկերոջ հետ։ Ֆինանսներ։ Շահավետ գնումներ կարող եք ունենալ։ Եթե պլանավորում եք մեքենա կամ աշարգույք գնել, ապա հիմա ճիշտ ժամանակն է դա անելու համար։ Մի հետաձգեք, որոշում կայացրեք շատ արագ։ Ստուգեք անդորագրերը եւ կարդացեք պայմանագրերը, նախքան դրանք ստորագրելը, հետագայում թույլտվություններից խուսափելու համար։ Ձեր հաջողակ ժամը 18-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը՝ վարդագույնը։ Հնարավոր է տարապում եք անքնությունից, որը ձեզ օրվա ընթացքում շատ է թուլացնում։ Քնելուց առաջ շատ մի լարվեք։ Այսքանը սիրելիներս, ձեզ լավ օր եմ մաղթում։